Ընտանելու ասել եմ Թուրք Նիկոլ 4 աղջիկ ունես ու վախենալու բան չունես ով ագնալ քեզանի 4 աղջիկ Մի հատ բան ոչ տեխնատ բան ունեք ոչ ինտելիգենցիա ունեք ոչ ղեկավար ունեք ոչ անցյալ կարուցներ կա այդ ժողովուրդ ձեր վեր չի եկել ես գիտեմ Երեք հայրենիք ունեմ, երկու հայրենիք կորցրել եմ, երրորդի հերթն է եկել։ Էսինչ ենք անում, էսինչ ենք անում, մեկը չկա, որ պաշարտա են Տոնածառը։ Էն Տոնածառը ես պետք է, ում է պետք են Տոնածառը սուա թոշակառուների համար։ Մենակ ոստիկաններ ունեն, մի հատ ոստիկանական պետություն ունեն, որը պաշտպանում է մի գժի, մի հատ գիշ Նիկոլ են պահում, հայրենիք, վերկացեք, մեզ Արամանուկի ամապետ, մեզ առաջյալներ են պետ, որ մեզ հրգեն։ Նժդի Ոնցոր դումանյանը չվայել է, այդ անգրակ եվ շներ իմ չապել չխելք ունեք, այդ պալիցիքներ իմ չապել չխելք ունեք, ուրամ էր կխավոր պասմավանը, Հուբեն Մելքոնյանին չջեք դուրս կալիս։ Ասա իմ տղան տվեքի, տաղեց։ Այլ անդակներ իմ տղան ծրանք, սկի իրանց չունենակ դու, ով մեր երեխաների վիզը կտրել երաբլուրում թաք, սերունչ թաք Նիկոլ, երբ որ սերունքուկ կտրվի, սերունչ չտաս է, որ երեկ մսորն հասանի կարեցիր դուրը տպոցով, սերունչ չտաս, վտուղ չտաս, պաշտանության նախարար, վտուղ չտաս, այ գիքոր, այ այլանդակներ, այ Եկել եմ, որ հարստանան այդ պաշտպանները, եկեքից բռնեք տարեք, եկեքից բռնեք տարեք, վախ կոտշուներ ձեր հերնեմանից են, ձեր հերնեմանից են, Նիկոլը գողա ավազակա, դե եկեք բռնեք տարեք, այդքան ինչ ես երկից նայում, ինձ նայեք, ինձ նայեք, ինձ նայեք, Ես դեպի նեսա այդպես դեպի փոփի դիա